Ազգային ժողովի մեծարգո նախագահ, արգելի գործընկերներ, ես եւս չեմ կարող չանրադառնալ գործընկերոջս պարոն Մարուկյանի ելույթին։ Ես ուզում եմ նշել, որ երեք տեղի ունեցել ազգային ժողովի խորհրդի նիստ, որտեղ այս հարցին անշուշտ անդրադարձ է կատարվել եւ չեմ զարմանում, որ պարոն Մարուկյանը չնշեց, որ օրինակ երեք ազգային ժողովի նախագահ իր խոսքում նշեց, որ մեր աշխատակազմը հերթափոխով է նախ գալիս գործի։ Բացի այդ, խոցելի թիրախային խումբը եւս չի գալիս աշխատանքի, եւ ես կարծում եմ շատ ավելի ճիշտ կլիներ, որպեսզի ոչ թե ելույթով նշել, որ 700-800 մարդ գալիս աշխատանքի, այլ հաշվի առնել այն տեղեկատվությունը, որ երեք ազգային ժողովի նախագահը իհարկե ոչ տեսախցիկների առաջ, բայց հայտնել էր խորհրդի անդամներին։ Եվ ես, այո, պարոն Պետրոսյան, երկրորդում եմ ձեզ, կրկնում եմ, ազգային ժողովի աշխատանքները չպիտի խաթարվեն, հանրությունը տանը նստած, բայց նաև շարունակում է հետևել մեզ։ Եվ ես հանրությանը կոչ եմ անում տվյալ պարագայում չհետևել մեր օրինակին, թե տարածության պահպանման հետ կապված, թե փակ տարածքում հավաքվելու, բայց թե արտակարգ դրություն հայտարարելու պահին եւ թե դրանից հետո կոնկրետ նշվել է, որ ազգային ժողովը պիտի աշխատի, եւ այդ աշխատանքները չեն կարող դադարեցվել, որովհետեւ դրանից է նաեւ կախված երկրի հետագա ընթացքը։ Ուստի եւ այս իմաստով հույս ունեմ, որ այն ուղերձները, որ մենք կհեղենք, բոլորովին այլ կերպ կընկալվեն մեր հանրության կողմից։ Եվ բացի այդ, սիրելի գործընկերներ, մեզ որևէ բան չի խանգարում, որ օրինակ գոնե թե այս արտակարգ դրության պայմաններում հարցերի քննարկման ժամանակ դահլիճում ոչ բոլորը ներկա լինեն, մի մասը օրինակ սենյակում ուղիղ ռադիոյով, ուղիղ եթերներով հետևի, ես այսօր ունեմ օրենք, որը պիտի ներկայացնեմ, եւ վստահեցնում եմ ձեզ, չեմ վիրավորվի, եթե ոչ բոլորը տվյալ պահին միաժամանակ ներկա գտնվեն, այսինքն լուծումներ կան։ Ես ուղղակի մտածում եմ մտքումս, որ գուցե պարոն Մարուկյանը, հաշվի առնելով, որ մի գուցե ինչ-որ մի պատգամավոր կարող է վարակվել, դրանից հետո կարելի ավելի այսպես ցցուն եւ լավ հետաքրքիր ելույթներ ունենալ այս ամբյոնի։ Շնորհակալություն։ Արգելի գործընկերներ, ավարտվեց մտքերի փոխանակությունը, այժմ պիտի քվեարկենք օրակարգի հաստատման որոշումը։ Քվեարկության է դրվում ազգային ժողովի 2020 թվականի մարտի 24-ին գումարվող հերթական նիստերի օրակարգի երկրորդ բաժինն ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 107 դեմ 0 0 որոշումն ընդունվել է, օրակարգը հաստատվել է, կարող ենք սկսել մեր աշխատանքները։ Վարման կարգի վերաբերյալ Էդմոն Մարուկյան։ Քանի օրակարգը հաստատվեց, հայերի գործընկերներ, ես այս առաջարկը չէի անում, որ դա քաղաքականացվի եւ ինչ-որ ինքնահաստատման process-ի վերածվի։ Այժմ խորհրդի նիստից հետո հանրապետության վարչապետը արտակարգ հայտարարությամբ հանդես է եկել, եւ իմ առաջարկը բխում է այդ հայտարարությունից հետո երկրում խստացվող ռեժիմի իրավիճակից։ Իսկ այժմ խորհրդի նիստին, այո, մենք քննարկել ենք, որ 60-ից բարձր պատգամավորները կամ խորհրդարանի աշխատողները կարող են չգալ եւ այլն եւ այլն։ Դրա մասին չի խոսքը գնում, Մխիթար ջան, դրա համար հարցը որ քաղաքականացնում եք, մի հատ մտածեք, էլի։ Շնորհակալ եմ։ Մենք պայմանավորվել ենք դա բարձրաձայն չասել 60-ից բարձր պատգամավորներին, պարոն Մարուկյան։ Վարման կարգի վերաբերյալ Մխիթար Հայրապետյան։ Պարոն Մարուկյան, եղբայր, տեսեք, խնդիրը հետևյալն է, ուրեմն երեք մենք խորհրդի նիստում քննարկել ենք օրակարգը եւ հաջորդականություն ընկերս, բանը նրանում է, որ եթե քաղաքական պայմանավորվածության մասին էր, եղբայր, ապա կարելի էր ոչ թե ամբիոնից գալ եւ ներկայացնել, այլ երեք խմբակցությունների ղեկավարներին հրավիրել, խոսել այդ մասին, եւ ոչ թե այս պահին, երբ երեք կողմ եք քվեարկել, որ ոչ մի բառել չեք ասել, ընկեր ջան, եւ ոչ թե գալ եւ ինձ ասել, որ ես կարող եմ եւ ինքնահաստատվում եմ ձեր հաշվին, աստված չանի այդ օրը ընկնեմ, որ ձեր հույսին մնամ։ Շնորհակալություն։ Արգելի գործընկերներ,